Hi, ես Հասմիկն եմ, դու գտնում ես իմ ալիքում, այսօր միասին նորից կատարում ենք unboxing ունենք այստեղ, այսինց, մեկ, այս տուպ, ու երկրորդ տուպը, այսինց, լիքը, ու սկսենք, շատ մեծ պատվերներ ունենք, ու սկսենք հետևյալ այս մեծ տոպրակից սկսենք, հերթով բացելով գնանք, այստեղ, բացենք միասին, դեռից հաճախ իմիջայլոց 20 ոչ թե սրպիճ, այլ ինքը կտորն էլ շատ հետաքրքիր, որ կարող ենք իրան օգտագործել որպես սեղանի շոր, ինչ որ կտորներ, հայլիներ մաքրել, սրանք են, եկեք ես դիտեմ իր գույները, շատ հետաքրքիր է, ասես փափուկ կտոր ունի, իրանք 20 հատ են, հա, ասես լիքը ունես փափուկ հետաքրքիր, ասես սիրուն արջուկներով, ասես շատ սիրուն, որնել նույն ձևի են, շատ լավնա, եթե չեմ սխալում, գնել եմ 20 հատը 2100 դրամով, ուղակի հրաշք են, մսի արդեն տեսանք, անցնենք հաջորդին, հաջորդը մեր մոտ այս կուպկաներն է, դրանք պատել եմ 1110 դրամով, ընդհանեն եմ, հիմա պետք է իրանց բացենք, ես տան մկրած տանակ եմ բերել, դրամաց ճղելով ընդհիպությամ սուստ կտամ, այսենց, շատ լավը, հետարքի ես անցից օգտագործել եմ ու շատ լավն են, արդեն հասկացակ, որ երկու տուպ, այսինքը 20 հատ, 1110 դրամ եմ պատվիրել, հաջորդ, հաջորդ մեր մոտ այս հրաշք բանն է, իհարկե ներքնազգեստներ են, շատ լավը, հիմա բացենք իրան, շատ լավն է, ու սենց կապույտ գույնի, ինչը սերիա գույն-գույնի գնացող, ուղակի հրաշք են, շատ, գույները տեսակ չէ, արդեն, խնդրեմ, սրանք եթե չեմ սխալվում, գնել եմ 5 հատը 3800 դրամով, հաջորդին անցնենք, հաջորդը մեր մոտ տախտակն է, պատվելուց գիտեի, որ 2 հատ են լինելու, բայց հետո պատվելուց հետո իբր արդեն եկել էր, կարդացի գրված էր 1 հատ, շատ լավն է եղում, շատ պինդ է, տեսեք, որ ինքը շուշայի տիպի է, տենց ինչ-որ տպավորություն է թողնում, բայց շատ լավն է, 1260 դրամ եմ պատվիրել, տեսեք չափը ու ուղակի հրաշկա չափը, դե ինչ, արտիկուլների համար, անպայման արտիկուլների համար դիտեք միջև վերջ, վերջում բոլորի արտիկուլները հերթով կգրեմ, հասնենք հաջորդ, հաջորդը մեր մոտ տենց տոպրակա, բացենք տենանք ինչ-որ ներսում, սննդի տոպրակա, սենց կյուտ տոպրակի մեջ, սենց հետարքիր, սրանք ստեղել են վաճարում, բայց պատվիրում էի, սենց պատվիրեցի, սենց հետարքիր փոքրացրած այնքը, այս պայդրությամ, սենց որ ռեզինից է իրան բացես, ինձ թվում է երևում է, որ իրան բացես ու ամանի վրա դնես, փակես, ու դնես սարնարանի մեջ, որպսի հոտ չկպնի, սրա մեջ 200 հատա, ես 200 հատը պատվիրել եմ 1500 դրամով, շատ լավնա, շատ գոհ եմ, ամեն ինչ լավա եկե, անցանք հաջորդին մեր մոտ սնց պակ տուպա, ենթադրում եմ են իմ ուզած ամաննը, դե իհարկե սա իմ ծնդի նվերնա ինքս ինձ, պատրում ենք իրան, ու ես ճիշտ եմ հաստատ իմ ամաննը սնց սիրուն տուպով, շատ հետաքրքիրը, ես ավելի մեծ էի պատկերացնում, բայց տեսեք, ոսը փոքրա, տես ամաննա, շատ հետարքիրը հատնայեք, հետևին էլիսս գրվացքով, եկեք բացենք տեսնենք ներսենք ինչ ձևի է, լակացը թե լակաց չի, ինքը լակաց չի, բայց փոքրա, ես ավելի մեծ էի պատկերացնում իրան, բայց շատ լավնա, որ միշտ երազել է ես ամանից, բայց աստեղ շատ թանգեր, պատվիրել եմ ձեք հավատա 2400 դրամ, արտիկուլները անպայման միջև վերջ նայեք կտեղադրեմ, բայց ոնց որ փուճուրս մի հատ նայեմ ու գամ, ես վերադարձ, ու էստեղ չեք պատկերացնում, չեմ պատվիրել
Naskiner tagamartul, 2 hat, te chem sharbum, patelem 3000 gramov. 3000, 3000. Batseng, voraknel tesnen, sishkan en patitavore. Patresi tupa. O, inch hastal, naik. Shat lav namtsen, talber guineri, seri kapuit sev, ha. Շատ հետաքրքիր են իրանք, սերի, կապույտը, մուքելի ու սևը, շատ լավն են, մեդ որակները տեսեք, հասնասկիներ են, երկուսն էլ նույնն են, ոչ մի տարբերություն չկա երկուսի մեջ, այս պատկերներից ուղղակի շատ գոհ է։ Միջև այդ հանելուց չէի պատկերացնում, թե այս տուփի մեջ ինչ հա, ի՞նչ, բայց հասկացա, որ կոշիկի դարակն է եկել, իհարկե սա պետք է հավաքվի, լուսի խանգարում է ինձ։ Բայց շատ հետարքիր նստած ու նայումա, թե ինչ եմ ստեղանում, հեսա կբացենք միասին տեսնելու, ու ինքը սենց ամբողջովին քանդված, բայց շոտ-շոտ սիրուն դասավորած, տեսեք ամենի մարուքը, սենց սիրուն դրածա, իհարկե ամուսինս դեռ չի վերադարձել, կվերադառնա ու մենք կհավաքենք, հավաքած վիճակում անպայման լուսանկար կտեղադրեմ Facebook-ում, ուրախ կլինեք, անցնենք հաջորդին։ Դե իհարկե ես ամեն ինչը պատվիրի 3400 դրամով, 5 հարկանի է, շատ լավն է, կհավաքենք, կտեսնենք, բայց ինձ թվում է ոչ մի ջարդված տեղ չունի, որտեղ շատ-շատ ապահով ու պինդեր փակված, շատ լավ փաթեթավորված էր, բոլորը կզարմանան, թե այս պատվերի վրա, թե ինչի եմ սա ստեղից պատվիրել, բայց այժմ էր։ Գոտիկ է, հիմա բացենք։ Զոնտիկ, բայց ավտոմատ զոնտիկ է ինքը, եկեք բացենք, դնանք ջարդված չի, ես աստեղ, հատանք էտ ավտոմատը, ա, նայք, ստեղից է կոճակ, որ ասպեն ավտոմատ, ես ինչ է, սրա ավտոմատը որն էր, նսա հարեցինք էլ, ու ես ես ընթացքում կհետազոտեմ ու սինչով հաջորդը միչ շատ զանրա, որտև մեծ տուպա, մեծ տուպա, մեզարքիր են, ես որտեց հասկիզբը, այի բացենք տնանք ես զանրու մեծ տուպի մեջ ինչ կա։ Սիրում եմ ես ուպեր բացելու գործը, ինչ սիրում են դասավորել, այստեղ թացանձրոցիկներ են, երեկ այս համար են պատվիրել, այսինքը մանկական, ու 120 հատիկանոց, 12 հատ, հա, 12 հատ, շատ հետարքիրա, անշոտա գալիս, եկեք բացել տնանք, բացեցինք, եկեք հանենք, տեսնենք մեծությունը, ա, վատ չի, բայց ինչև է, ես շատ հետարքիրա, շատ սիրունա, դասավորված, միատ նայք խնդրում եմ, շատ լավնա, ես 12 հատը գնել էի 4700-ի կարգի, ու շատ գոհ եմ, այսքաններ իմ անբոքսինգը Wildberries-ից, բոլորի արտիկուլները իմանալու համար, միջև վերջ դիտեք վիդյոն, վերջում անպայման կդնեմ, վիդյոյի վերջում, դե ինչ այսքաններ, կհանդիպենք հաջորդ անբոքսինգին, ինձ դու բաժանորդագրվիր ինձ, որպեսի չկորցնես այսպես լիքը հետաքրքիր ու լավ ապրանքների արտիկուլները։